Սիրելի ընկերներ, ձեզ եմ ուզում ներկայացնել էսենցիալիստի ողջ շարքը, որը պարունակում է իր մեջ վիտամին Է և կանոլայի յուղ, հրաշալի միջոցներ, որոնք ապահովում են ձեր մաշկի խոնավությունը։ Առաջինը ցուցադրեմ ձեզ լվացվելու միջոցը, հաստատված վիտամին Է-ով և կանոլայի յուղով։ Այս միջոցով լվանում եք ձեր դեմքը, ասեմ, որ սպիրտ չի պարունակում և ալերգիկ ռեակցիաներ չի առաջացնում, եթե չունեք անհատական զգայունություն, խոնավեցնում է մաշկը։ Հաջորդը՝ քսուկ նախատեսված դեմքի համար, կրկին հարստացված վիտամին Է-ով և կանոլայի յուղով, այն խոնավեցնում է մաշկը, պահպանելով խոնավությունը 12 ժամ։ Մյուս քսուկը ունիվերսալ քսուկ է, նախատեսված դեմքի և մարմնի համար, կրկին խոնավեցնող միջոց է, որ պահպանում է խոնավությունը 12 ժամ։ Եվ հուսամ մեր դիմակին արդեն ծանոթ է, հրաշալի եզրափակում օրվա ավարտին, կարելի է լվացվելուց հետո օգտագործել դիմակը և ստանալ հրաշալի արդյունք։ Կլինիկորեն ապացուցված է, որ այս միջոցների հավաքածուն համալիր խնամքը տալիս է հրաշալի արդյունք։